Բրիտանիա ի հետ խաղում նորից քիչ հավանական է, որ մեկնարկային կազմ դուրս գա։ Բայց ամեն դեպքում դա էլ վատ տարբերակ չէ աշվի առնելով, ինչ մենք տեսանք այսօր Հրայր Մկոյանը ակրոբատիկ ցած կատարեց, փառք Աստծո, որ փափուկ վայրեր կատարեց, չվնասվեց։ Ատեսեք, Մխիթարյանը աշխատում է դաշտի ողջ երկայնքով, լայնքով, իր փոխարեն և ևս մի քանի այլ ֆուտբոլիստերի փոխարեն։ Ասլանյան, չհասկացա ուղղակի այս ետ փոխանցմանի մասը։ Մխիթարյան, Ասլանյան, դանդաղ է, պարզ ունակ է, ես Հրայր Մկոյանը շարունակում է հլուխ կոնցին երտալ Սկոնտո ստադիոնի խաղադաշտի վրա։